Սիրելի եղբայրներ, քույրեր, Աբետրահանը մեզ ասում է, որ Աստված ծեր է, բայց հակառակորդը բոլոր հնարքներով ուզում է, որ մեր սրդից կողանա, որ մենք չհավատանք այդ ճշմարությանը, որ Աստված ծեր է. Երբ որ ժողովուրդը դուրս էր եկել Եգիպտոսից, իրանք ասում էին, որ Աստված մեզ ատում է, չի սիրում. Ասում էին, մեզ ատելու համար Եգիպտոսից հանեց, որպեսզի ամորհացիների ձեռքը մատնի, կամ մի որևէ վատ բան մեզ հետ պատահի, կամ ծառավից մեռնենք, կամ սովից մեռնենք, վերջը չար դիտավորությամբ է մեզ հանել. Եղբայրներ, քույրեր, Սատանան գալիս է առաջին հերթին գողության համար, ասում է, նա սկզբից գողություն անում, նոր հետո է մտածում կորսնցնելու, սպանելու մասին։ Ես մի երկու հարցակման մասին եմ ուզում ձեզ պատմել, հոգևոր հարցակման, որ հակառակորդը հարցակվում է և ուզում է, որ մեր սրդից գողանա այդ հավատքը Աստծո սիրո վրա։ Եղբայրներ, քույրեր, մի երիտասարդ խոսում էր ինձ հետ, ասում է, ոնց հասկանանք, հրայր եղբայր, որ մարդը 70 տարի ընդունենք մեղքագործում, բայց հավիտենական պատժվում է։ Աստծո սերը որտեղ ատեղ։ Ընդունենք այդ մարդը 70 տարի մեղքագործել, թողելի 80, բայց պատիժը հավիտենական է, որտեղ ատեղ արդարություն, որտեղ ատեղ սեր։ Եղբայրներ, քույրեր, մենք պետք է հասկանանք ավետարանը, թե ինչ է նշանակում փրկություն, ինչի է նա կորսվում։ Փրկության իմաստը չհասկանալը բերում է նրան, որ Սատանային հաջողվում է մեզ կասկածել տար Աստծո սիրո վրա։ Մենք Աստծո խոսքով պետք է հասկանանք, թե ինչ է նշանակում փրկություն։ Եղբայրներ, քույրեր, Աստված մարդու հոգին այդպես է աստեղծել, որ նա մենակ չի կարող իրան լավը զգալ, կոպիտ ասած չի կարող իրան լավ գնալ, նա կարիք ունի հաղորդակցության ուրիշ հոգու հետ։ Տվյալ դեպքում Աստված այնպես է աստեղծել, որ մինչև մարդու հոգին Աստծու հոգու հետ չհաղորդակցվի, նա երբեք իրան լավ չի զգում, երբեք իրան երջանիկ չի զգում ու խաղաղ ընդհակառակը դժոխ կա զգում։ Հիմա մենք ինչ է նշանակում փրկել։ Հիմա եթե մի հատ մարդ ընգած է ցեխի մեջ ու խնդրում է, որ մենք իրան հանենք, գնանք ձեռքը մեկնենք, հանենք, մի հատ մարդ հիվանդ է, տանենք բժշկի, թող բժիշկը բուժի, մի հատ մարդ սոված է, տանենք հաց տանք, ասենք լավ, առ հաց ջեր, սոված մի մնա։ Բայց եթե մի հատ մարդու հոգին, ես հիշում եմ, մի հատ քույրիդի հետ խոսում էի, ասում եմ, տղեն ոչ մի բանի կարիք չունի, ոչ հիվանդ է, ոչ սոված է, ամեն ինչ թափած է, բայց դանակով խփեց իրան, ինչի, որևէ պատճառ կար, ասենք կոնկրետ չկար, ոչ մի պատճառ չկար, ասում էր, ես կյանքան իմաստ է, հոգեկան դատարկությունը ինքը իրան, եղբայրներ, քույրեր, հոգեկան մեկուսացումը հեռու լինելը Աստծուց, սա է դժոխքը։ Հիմա եթե մարդը սիրում է խավարը, հավատում է, որ իր կյանքը մարդկային փարթի մեջ է, նա ատում է լույսը, եւ չի ուզում լույսին գա, ասացեք, խնդրեմ, Աստված ոնց պետք է իրան փրկի։ Այդ մարդը ֆիզիկապես մեռնում է, այդ մարդը ատում է Աստծուն։ Սուրբ Գիրքն ասում է, Հովանու ավետարան 3-րդ գլուխ, նա ով որ խավարը սիրում է, անիկա լույսը ատում է։ Եվ Հովանու ավետարանի 3-րդ գլուխ 20 համարը ասում է, որ ինքը չի ուզում լույսին գա։ Հիմա դուք պատերացրեք, որ դուք մեկին ատում եք, եվ չեք ուզում իրան հանդիպել, իրան որ փողոցում տենա, գրեշները չուրեք տալի, ուրիշ կողմ եք գնում, չեք ուզում հանդիպել, որովհետև տհաճ է ձեզ համար հանդիպել մեկին, որին ատում եք։ Եթե մարդը սիրում է խավարը, եղբայրներ, քույրեր, եթե հավատում է, որ իր կյանքը աշխարհի փարթի մեջ է, նա Աստծուն ատում է, հմի Աստված ոնց պետք է իրան փրկի։ Ուրեմն 70 տարվա արարքների համար չի, որ մարդը կորսվում է, այլ Աստծուն մերժելու համար է, Աստծուց երես դարձնելու,
ոչ թե մեղքերի պատճառով է մարդը կորսվում, այլ մեղքի պատճառով։ Մեղքի, որ չի հավատում, որ կյանքը Հիսուսն է եւ ատում է Աստծուն։ Հիմա թե ոնց պետք է Աստված իրան փրկի։ Մի հատ Եհովայի վկայի հետ խոսում եմ, ասում է, «Էդ ինչ Աստծու եք դուք հավատում»։ Ասում է, «Համի որ դու տենաս մեկը կրակի մեջ վառվում է, ճչում, գոռում, օգնություն է խնդրում, դու մարդ ես», ասում է, «Խիճը չի տանջի, գնաս մի հատ ձեռք ցես, ազատ ես, մանավանդ, եթե դու կարող ես դա անել»։ Հիմա Աստված ոնց պետք է նայի, որ մարդը կրակների մեջ վառվում է, այդ կրակի միջից չհանի։ Ասում եմ, «Եղբայր ջան, ախր դու չես հասկանում, թե որն է այդ կրակը»։ Այդ կրակը նա է, որ երբ որ մարդու հոգում է չկա Աստված, երբ որ մերժել է ինքը Աստծուն, Աստծո ներկայությունը չկա, մարդը դրանից է վատը զգում իրան, տայա դժողքը, բայց մարդը ինքը չի ուզում, ինքը ատում է Աստծուն, ինքը սիրում է խավարը, Աստված ոնց պետք է իրան փրկի։ Ուրեմն, եղբայրներ, քույրեր, որևէ մարդու կորսվելը իրանք ուզում են համարեն ապացույց, եթե որը մարդ կորսվում է, ուրեմն Աստված ձեր չի։ Սա իրանք անում են սխալ մեկնաբանելով փրկության խորուրդը, փրկության իմաստը։ Եղբայրներ, քույրեր, մեր վարդապետությունը ասում է, որ ով որ մերժում է Աստծուն, ինքը ատում է Աստծուն, ինքը չի ուզում լույսին գա, նա կորսված է, որովհետև հնարավոր չի նրան փրկել։ Շատ մարդիկ, որ ավետարանի խորուրդը չեն հասկանում, իրանց թվում է, թե դա հակասություն է։ Սուրբ Գիրքը հստակ ասում է, ես ոչ մեկի կորսվելը չեմ ուզում։ Աստված ոչ մեկի կորսվելը չի ուզում, բայց ոնց հալնում, որ որևէ մարդ կորսվում է, երբ որ դա հակառակ է, Աստված չի ուզում նրա կորսվելը, բայց ինքն է ուզում։ Ինքը այդ կորսված վիճակը ինքը չի համարում դա կորուստ։ Ես հիշում եմ, կարդում էի Մեդին, ասում էր, որ ես ավելի լավ դժողքում իշխան լինեմ, քան թե դրախտում ծառա։ Ասում ենք, ես ինչ ես ասում։ Ասում է, ես որ գնամ դժողք, կարող ասատանետի վրա չկարենամ իշխեմ, բայց իմ նման էլի մարդիկ կլեն, որ եկել են դժողք, մի քանիսից բարձր կլեմ, ես նրանց վրա իշխեմ, եւ դա ինձ համար շատ ավելի լավ է, քան թե դրախտում ծառա լինեմ։ Այսինքն, այդ մարդու հոգու խորքում հավատ կա, որ երջանկության, կյանքի, ուրախության միակ հնարավորությունը դա իշխելն է։ Իսկ եթե դրախտում այդ իշխանությունը չկա, եթե դրախտում միայն սերը կա, ինչ ասենք, այդ մարդը պետքի դրախտը, այդ մարդը չի հավատում, որ Աստծո մեջ կյանք կա, այդ մարդը ատում է Աստծուն։ Եղբայրներ, քույրեր, Պողոս առաքյալը, երբ որ խոսում էր թագավորի հետ, ասում է, երբ որ Պողոսը սկսեց խոսել արդարության, ժուշկալության և գալիք դատաստանի մասին, թագավորը զարհուրեցավ։ Եղբայրներ, քույրեր, հեթանոսների առաքյալը, մոր որովայնից ընդրված որպես առաքյալ, Պողոսը խոսում էր թագավորի հետ, ինքը բանդարդյալ էր, ենի թագավոր, դատաստանի մասին խոսում էր, ասում էր, եթե դու մերժես կյանքը, որը Աստծո մեջ է, դու հավիտյան կկորսվես, որովհետև Հիսուսից դուրս կյանք չկա։ Եվ այդ մարդը վախեցավ, զարհուրեցավ։ Եղբայրներ, քույրեր, մենք արդյոք մերժում ենք, թե ընդունում ենք։ Ես ուզում եմ ասել, որ եթե մենք ուշադիր կարդանք Հովանու թղթերը, այնտեղ ասում է, որ Աստծուց ծնվածը մեղք չի գործում։ Եղբայրներ, քույրեր, ինչ է նշանակում մեղք չի գործում, բայց նույն Հովանու թղթի մեջ ասում է, որ ով որ ասի մեղք չեր չունեմ, սդախոսա։ Շատ մարդիկ, հոգևոր իմաստը չհասկանալով, իրանց թվում է, թե դա հակասություն է։ Եղբայր կար, բերել այն մոտ, այ եղբայր ջան, ասում աստեղ գրած է, որ Աստծո ծնվածը մեղ չի գործում, մանավանդ չի էլ կարող գործել, բայց ես կողքին էլ գրած է, որ ով որ ասի մեղ չեր չունեմ, նա ուրեմն սուտ է խոսում։ Եղբայրներ, քույրեր, այո, մենք մեղքը պետք է տարբերենք մեղքերից։ Մեղքերը մեր արարքներն են, մարդը գողություն է արել, շնություն է արել, սուտ է խոսացել, նախանձել է, բայց բուն մեղքը դա հավատքը,
հավատքը կյանքից Հիսուս դուրս կյանքի նկատմամբ Սատանան երբ որ խոսում էր մարդու հետ մարդը հավատաց Սատանայի խոսքերին այդ վաղ մեղ գործեց որ հավատաց որ եթե աստվածներու պես լինեք չեք մեռնի հիմա այդ մեղքից մենք պետք է հրաժարվենք մենք պետք է հավատանք որ կյանքը Հիսուսի մեջ է առանց այդ հավատի մենք կորսված ենք որովհետև մենք ինքներս ենք մերժում Եղբայրներ քույրեր Թող Աստված օգնի որ ամեն ինչ Սուրբ Հոգին բացի ես ուղղակի մի տեղ էլ հիշեցնում եմ եւ աղոթքանենք Ուրեմն Դավիթը փախնում էր Սաուլի ձեռից եւ այդպես լավ զինվար ջոկատ ուներ իր զինվորները սոված էին ես ուղղակի չեմ կարդում որ ժամանակը շահենք եկավ հարց առաջացավ կարծեմ ասում դուք բոլորը կարդացել եք Սուրբ Գիրքը հարց առաջացավ որ Նաբաղից ինքը ուտելիք խնդրեց Նաբաղը հարուստ մարդ էր եւ թագավորական կոչունք էր արել մեծ քեֆի մեջ էր եւ Սուրբ Գիրքն ասում է որ իր սիրտն էլ լավ զվարթացել էր Նաբաղը երբ որ լսեց շատ բարկացավ եւ ասավ վերջը մերժեց չեմ ուզում երկարացնել Դավիթը որոշեց պատժել իրան եւ ինը հասկանալով էս իրադրությունը Աբիդյան եկավ Դավիթին դիմավորեց վերջը զրուցեց հետը համոզեց ասավ ան մեղարուն մի մտնի եւ Դավիթը որոշել էր ոչ միայն Նաբաղին ընդհանրապես ջնջել այդ ով կաչկա տեղ ասավ կենթանիա տերը որ մի այլ մարդ ող չի թողալու Եվ հետագայում ամուսնացավ Աբիդյան Դավիթի հետ։ Նաբաղը մահացավ։ Սա գրված է Թագավորած առաջի գլուխ առաջի Թագավորած 25-րդ գլխում։ Տունը կարող եք նայել։ Եղբայրներ քույրեր, խորհրդապատկեր ասա, մենք գիտենք, որ հին ուխտը նոր ուխտի խորհրդապատկերն է։ Աբիդյան ամուսնացած է Նաբաղի հետ, բայց հետո ամուսնացավ Դավիթի հետ։ Մենք ամուսնացած ենք մեր հին բնության հետ, մեղքի բնության հետ։ Հիմա մենք որ հրաժարվում ենք հին բնությունից, ոչ ենք ասում ամբողջ հոգով սրդով Նաբաղին կատաղացնում ենք, լրի մերժում ենք։ Մեր բոլոր հպարտության ամենաչնչին արտահայտությունները խոստովանում ենք Աստծո առաջ եւ եղբայրներին, մինչեւ վերջ հակառակվում ենք։ Աբիդյան ասում է կապտուն, Նաբաղը լավ խմած էր, ասում է այդ օրը ծեն չհանեց, առավոտ որելավ Նաբաղին պատմեց, ասավ՝ «Գիտես ինչ, սենց բան եղավ»։ Սուրբ գրքում գրած է, որ Նաբաղի սիրտը քարացավ, այն ժողովրդական անեսքը ասում է, սիրտը մեռավ փորի մեջ։ Հենց տես գրած է իր սիրտը քարացավ եւ մեռածի պես եղավ։ Այսինքն սարսափելի կատաղեց, որ ասենք Աբիդյան իր ունեցվածքը տարել Դավիթին ատվե։ Այսինքն Աբիդյայի այդ քայլը հոգեբանորեն նշանակում է մեր մերժելը հին բնությանը, կատարյալ մերժելը։ Մենք բացարձակ պետք է մերժենք, ժողովուրդ ջան, մենք որ ուզում ենք մի քանի լվերի հաղթենք իբր թե արդարանանք Աստծո առաջ, մենք Նաբաղի զորությունն ու լրջությունը չենք զգում, որ կարող է ինչ-որ մի քանի մշեղների հաղթենք, բայց բուն մեղքի բնությանը մարդկանց մեջ երևալու մենք Հիսուսն ասում է, որ ովոր ինքն իրենից է խոսում, իրանձի փառքն է փնտրում։ Ուրիշ ոչ մի բան որ չանենք, մեդին հանդիպենք, ասենք բարև ձեզ, բարև, ուսենք խոսալ։ Հերիքա որ այդ խոսքը ասուց չի գալիս, արդեն ովոր ինքն իրենից է խոսում, իրանձի փառքն է փնտրում։ Երբ որ մենք զգում ենք այդ հպարտության ահավոր շունչը, մեղքի բնության, մինչև վերջ, մինչև քոք, այդ վաղ հասկանում ենք, որ մենք դրա դեմ անզոր ենք։ Որ առանց բացահայտ Աստծո միջամտության մենք կարող ենք մի քանի մժեղների հարձնուցենք, բայց ուխտերը կմնան։ Մարդկանց մեջ երևալու ցանկությունը կմնա, մարդկանց մեջ փառավորվելով հարբելու ցանկությունը կմնա դրան։ Բայց շատ հետաքրքիր է, եղբայրներ քույրեր, ես այդ օրինակ ինչի՞ մարեմ ասում։ 10 օր Նաբաղը ապրեց այդպես։
սիրտը քարացած եւ իր մեջ ոնց որ ասում եմ մեռածի պես եւ դիտեք ինչա գրած Սուրբ գրքում ասում է 10 օր հետո Աստված զարդեց նապաղին ու նապաղը մեռավ ես ուզում եմ ես երկու բանը դուք իրարից խիստ առանձնացրած ընդգծեք Աբիդյան ինչ արավ Աբիդյան ինձ եւի կատաղացրեց նապաղին որ սիրտը փորի մեջ մեռավ Այսինքն ինքը այդպես 10 օր ապրեց։ Հետո Աբիդյան չմտածեց, որ կարելի է, ասենք, թույն լցնել ճաշի մեջ, թողուտի մեռնի, չէ՞, ասենք նրա մահը իր գործը չէր։ Նրան հոգեբանորեն նրանից հրաժարվել իր գործն էր։ Հիմա մենք մեր նապաղին պետքա մինչև վերջ հակառակվենք։ Եղբայրներ, քույրեր, ես մի անգամ գնացել էի պաշտամունքի քաղցի սարում, շատ շուտ էր։ Երբ որ սարից իջանք, մենք սպասում էինք կայարանում, գնացքը հետ էր գալիս, այդ նույն գնացքը, որ մեզ տարել էր, նստում գալիս էինք Երևան։ Մենք հյուրեր ունեինք, եւ մեր հովիվը Հակոբ եղբայրն էր, եւ ես ուսանող էի, նոր էի ուզում ապաշխարել։ Եվ Հակոբ եղբորը հարցեր էի տալիս։ Հակոբ եղբարը սպանը ոնց կլի, սպանը ոնց կլի։ Հակոբ եղբարն էլ ինչ-որ բաներ պատասխանում էր։ Հետո մի քանի օր հետո շատ վատ զգացի ինձ ու գնացի Հակոբ եղբոր տուն։ Գնացի ու ասեցի, ասավ ինչ ա եղել տղա ջան։ Ասի Հակոբ եղբար, եկել եմ խոստովանություն անեմ։ Ասավ ինչ ա եղել։ Վախեցավ մի տեսակ, իրանք մենք երիտասարդները շատ քիչ էին, ոնց որ դողում էին մեր վրա։ Ուսանող էինք, ասի Հակոբ եղբայր, գիտես, ես այդ հարցերը քեզ ինչի էի տալիս, ասավ ինչի։ Ասի ես ուզում էի, որ այդ մարդիկ տենան, որի փրթե հովիվը դու ես, ամենամեծ ժամանակ ինձ հետ ես հասկացնում, յանի երկրորդ կարևոր մարդն էլ ես եմ եղեցում։ Բայց ասում եմ Աստված վերցրել է իր ներկայությունը, եղբայր ջան, մեռնում եմ ես։ Այ սա նշանակում է նապաղին կատաղացնել, մինչև որ սիրտը մեռնի իր մեջ։ Այսինքն, եթե մենք լրիվ անկեղծ ենք, եղբայրներ, քույրեր, այդ պատմությանը, այդ արդարության պարգևը հենց ներս չի տրվում։ Աստված մեզանից պահանջում է այն, ինչ որ մենք կարող ենք անել։ Ահա այսօր ես քո առաջ դնում եմ կյանքը եւ մահը, որպեսզի դու ընտրես։ Դու քո ամբողջ հոգով եւ ամբողջ սրտով քո Տեր Աստվածը պիտի ընտրես։ Դու երբ որ սիրտդ վատացնում, որ հասարակության մեջ քեզ ենքան չեն գնահատում, ճնշում ես դելնում, դու պիտի խոստովանես Աստծո առաջ ու ասես Տեր, քեզանից տարբեր ես ուրիշ ուրախություն եմ սպասում։ Մանավանդ եթե դու քարոզիչ ես։ Մի հատ եղբայր ասում էր Ֆիլիպոսը մեծ ավետարանիչ էր, բայց բոլորը ճանաչում էին իրան, Սամարիա գնաց, Տերը գործում էր իր հետ, բայց հետո Ֆիլիպոսի անունը ընդհանրապես չկա։ Մեջ էլ 20 տարի հետո հիշում են գնացին Ֆիլիպոսի տունը, իր աղջիկները մարգարեություն էին անում, Ֆիլիպոս իր համար ապրում էր։ Արդեն աղջիկներն էին ավելի հոգևոր, ինքը աղջիկները տեսել էին իր մեջ Քրիստոսին։ Եվ ապաշխարել էին։ Եղբայրներ, քույրեր, երբ որ մեր սիրտը վատ ազգում, որ անհրաժեշտ չափով մեզ շրջապատի մեջ չգնահատեցին, եւ զգում ենք, որ զարդերի թիվը փոխվելա, եւ զգում ենք, որ տրտունջ է գալիս մեր մեջ, այդ մեր բոլոր հույզերն ու գաղտնի մտքերը, այդ ամեն ինչը պետք է խոստովանենք ու սփրենք Աստծո առաջին։ Եվ մեր հպարտության բոլոր դրսևորումները, երբ որ մենք բացարձակ հակառակվում ենք նապաղին, այն աստիճան, որ ասում է սիրտը քարացավ ու մեռածի պես եղավ, երբ որ մենք այդ քայլը, որը որ մենք կարող ենք անել, անում ենք, գրված է Աստված զարդեց նապաղին ու նապաղը մեռավ։ Աբիդյան չմտածեց, որ թույն լսնեմ ճաշի մեջ, մի հատ էլ կադրեցնեմ, մի չգիտեմ, մի օրին էլ խաղամ գլխին կմեռնի։ Աստված զարդեց նապաղին ու նապաղը մեռավ։
Եղբայրներ, քույրեր, երբ որ մեր ներսը բաց հարձակ ոչ է ասում մեղթին ու աշխարհին, եւ ամբողջ հոգով սրտով մեր Տեր Աստվածն ենք փնտրում, այո ենք ասում, այ այդ հավատի հիման վրա է, որ Աստված մեզ Քրիստոսի պատմությանը հարցնում է. Եվ այդ ժամանակ, երբ որ մենք հավատում ենք, որ այո, արդարություն Աստծո պարգևն է, այդ ժամանակ մենք սեղան ենք նստում իր հետ. Հիսուսը բնակվում է մեր հոգու մեջ, երբ որ Քրիստոս ձեր մեջ բնակած է, մարմինը մեռնում է մեղթի համար, մեղթի բնությանը ինքը սպանում է, խաչն ահանում։ Եղբայրներ, քույրեր, Մովսեսը ուզում էր դուրս գալ Եգիպտոսից, բայց մարդկորեն էր ուզում աներ, ուզում էր դուրս գալ, բայց մարդկային զորությամբ ինքը պարտվեց, փախավ, բայց հետո որ Աստված իրան ուղարկում էր Եգիպտոս, էլ չէր ուզում գնար, բայց երբ որ Աստծո զորությամբ Փարավոնը դեմ մեղթի խորհրդանիշն աջերությունը, երբ որ այդ ամեն ինչը Աստծո ծրագրով եղավ, այն ժամանակ Փարավոնին մի հատ նայեց Տերը եւ նա խորտակվեց։ Այդ Փարավոնը, որից տենց սարսափում էին, այդ մեղթի բնությունը, այդ երիտասարդական ցանկությունները, այդ նախանձ, այդ հպարտությունը, որից մենք տենց սարսափում ենք, Աստված մի հատ նայում է, Քրիստոսը բնակվում է մեր մեջ եւ նա խաչն է ելնում։ Եվ այդ պրոցեսը ամեն օր պետք է լինի, ամեն առավոտ մենք պետք է աղոտ կանենք, մասնակցենք երկնային խնջույթին։ Մեր հողի արտահայտությունները, մեղթի բնությունը խաչվել է, բայց հողը դեռ երբեմն արտահայտվում է, ամենը պետք է խոստովանենք, ամեն առավոտ պետք է մեր անձը մահվան մատնենք, որ Քրիստոս կյանքը մեր մեջ նորոգվի։ Եղբայրներ, քույրեր, սա ավետարանն է։ Ավետարանը շատ լուրջ բան է պահանջում մեզանից, պահանջում է մեղթի բնությանը մինչև վերջ կատաղացնել, հրաժարվել, մինչև վերջ։ Նարեկացին հրաժարվել էր և հասկացել, ես հիշեցնում եմ այդ տողերը ու խնդրենք, որ Աստված այդ խորհուրդները բաց իր Սուրբ Հոգով, ասավ, «Եւ բոլոր գաղտնի, հույզ ու մթերն իմ», խոստովանելով, որպես կատարված չարագործություն, պիտի անսկող հրապարակեմ, սպրեմ քո առաջ, Աստված իմ և Տեր։ Ես մի տեղ գնացի, հույս ունեի ինձ, որ ինձ ավելի լավ կընդունեմ, վատ ընդունեցին, ես դրանից շատ վատ էի զգում, ես հասկացա, որ Աստծո խոսքի մեջ չի, ոնց որ չի ստացվել, ով ունեմ ես երկնքում, երկրի վրա քեզանից բացի ուրիշ բան չեմ ուզում, ստացվում է, որ երկրի վրա էլ եմ ինչ-որ բաներ ուզում։ Ես հավանում եմ, երբ որ ինձ ընդունում են, Տեր Աստված, սանա բաղն է, պետք է հրաժարվել, պետք է հրաժարվել, պետք է հավանել ոչ թե ինձ ընդունելուն, այլ ինձ անարգելուն, երբ որ Քրիստոս բնակվում էր Պողոսի մեջ, ասում էր, հավանել եմ ես նեղությունների, հալածանքների և անարգանքների։ Հլա մի հատ մեր սրտում ասենք, Տեր, այստեղ մեզ չընդունեցին, այստեղ արհամարեցին, Տեր, ուշտուր ինձ, օգնիր ինձ, որ ես հավանեմ սրանց, ես բացարձակ մերժեմ, որպիսի արդարության քո պարգևը, քո պատմությանը հավատքով առնեմ, ու դու բնակվես իմ մեջ, և իմ կյանքը լինի քեզ հետ սիրո հաղորդակցությունը, ամեն։